պետք է շարունակենք ձեռնարկել քայլեր, որոնք կհանգեցնեն խաղաղ լուծմանը. Մենք համար հնարավորություն ստեղծել ենք Պրահայում, աջակցում ենք Հայաստանի ջանքերին միտված խաղաղ լուծման. Ես կարծում եմ, որ ինչ պետք է այս ճանապարհին խոչընդոտները դիտարկենք կամ խնդիրները, մենք ընդհանրապես պետք է փորձենք թեմական խաղաղության ասել, իսկ անելու համար մեզ անհրաժեշտ է նաև մյուս կողմը, մեզ պետք են ադրբեջանցիները, մեզ երկու կողմերից անհրաժեշտ է պարի կամք, այդպես չէ, թե մենք լուր կմնանք և չենք մեկնաբանի Պասման խոսքի ընթացքում արդեն ասացի, որ մենք մարդասիրական իրավիճակի մասին լարնայր Արաբաղի մտահոգություններ հայտնել ենք, որի պատճառը Լաչինի միջանցքի շրջափակումն է։ Եվրոպական միությունը հայտարարություն է արել և մենք այդ հայտարարությանը կողմ ենք, սատարում ենք և այնտեղ կոչ է արվում ապահովել անվտանգությունը, ապահովությունը և Լեռնային Ղարաբաղի բնակիչների տեղաշարժի ազատությունը, մի շարք այլ բաներ եւս, բայց մենք պետք է ապագայի մասին մտածենք, ես շատ բարձր եմ գնահատում խաղաղության, միտված տեսանկյունը, դիտանկյունը, որով այս խնդրին անդրադառնում է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ես դա ճիշտ մոտեցում եմ համարում, դա է ճիշտ ուղին, նա կարող է ակնկալել մեր աջակցությունը, Եվրամիության և այլ անդամպետությունների աջակցությունը, քանի որ մենք պետք է մտքում պահենք մի հանգամանք, սա չի կարող ժամանակավոր լուծում լինել, մենք բոլորս պետք է դիտարկենք մի, թե ինչպես կարելի է լավագույն մոտեցումը ապահովել և զարգացում ապահովել Հայաստանի համար, իսկ դրա համար անհրաժեշտ է մնայուն տևական խաղաղություն և անվտանգություն տարածաշրջանում և սա պետք է մեր ընդհանուր նպատակը լինի մեր բոլոր աշխատանքներում, պետք է դրան միտված լինենք։